Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 25-26։ Մի քանի թվերի գումարը չի փոխվի, եթե որևէ երկու գումարելիներ փոխարինվեն իրենց գումարով։ Սա գումարման տեղափոխական եւ զուգորդական հատկությունների համատեղ Կիրառությունն է։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը։ Վարժություն 197։ Հաշվիր օկտվելով գումարման հատկություններից։ 8 * 56 * 12 =? 8 * 12 * 56։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ 245 * 60 * 248 =? Այս հավասարության մեջ տեղերը չենք փոխի, որովհետև 40-ին 60-ը գումարելիս ստանում ենք 100։ Բարձություն 247 247-ին գումարած 950-ի գումարած 50-ը հավասար է 955-ի գումարած 50 գումարած 247։ 98-ին գումարած 998 գումարած 90998 գումարած 2 գումարած 2 գումարած 2 հավասար է 98-ին գումարած 2 գումարած 998-ին գումարած 2 գումարած 9998-ին գումարած 2, 2. Ինչու այդպես արեցինք, որովհետև ամեն անգամ 8-ին 2 գումարելիս ստանալու ենք 10-ը։ 7-ին գումարած 8, գումարած 9, գումարած 10, գումարած 11, գումարած 12, գումարած 13-ը հավասար է։ 7-ին գումարած 13 գումարած 8-ին գումարած 12, գումարած 9-ին գումարած 11 գումարած 10։ բ տարբերակը 24-ին գումարած 48 24 գումարած 6 = 24-ին գումարած 6 գումարած 48։ 85 գումարած 320 գումարած 332։ -ին. Այս վարժության մեջ դեղերը չենք փոխի։ 175-ին գումարած 30 գումարած 193։ Այս արտահայտության մեջ նույնպես տեղերը չեն փոխի։ 99-ին գումարած 999-ը գումարած 9999-ը գումարած 1 գումարած 1 գումարած 1 = ասար է։ 99-ին գումարած 1 գումարած 999-ը գումարած 1 գումարած 9999-ը գումարած 1։, 999, 1, 1, 1 17-ին գումարած 18 = 19։, 19, 19 գումարած 20, գումարած 21, գումարած 22, գումարած 23 հավասար է 17-ին գումարած 23, գումարած 18-ին գումարած 22, գումարած 19-ին գումարած 21, գումարած 20։ Բարդություն 198։ Կազմիր զույգեր ըստ արժեքների։ Սա ինքնուրույն կկատարեք, նախ կհաշվեք արտահայտությունների արժեքները։ Ապա կստանանք պատասխանները, եւ միանաման պատասխան ունեցող զույգերը կգրենք իրար կողք։ Բարժություն 199։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Կհաշվեք ինքնուրույն։ Ես միայն կասեմ հերթականությունը։ Ա՝ տարբերակում նախ կատարելու ենք 6 * 50 գործողությունը, ապա 453-ը բաժանելու ենք մեր ստացած պատասխանին։ Հետո կատարելու ենք 36 անգամ 5530 գործողությունը, ապա 200000-ից հանելու ենք մեր ստացած պատասխանը։ Եվ βέρջում կատարելու ենք հանման գործողությունը։ Բ տարբերակում նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած 4 անգամ 50 գործողությունը, 427400-ը բաժանելու ենք մեր ստացած պատասխանին, ապա կատարելու ենք 34 անգամ 66 գործողությունը։ Մեր ստացած պատասխանից հանելու ենք 345, այս անգամ ստացած պատասխանը բաժանելու ենք 3-ի։ Եվ վերջում կատարելու ենք հանման գործողությունը։ Բարձություն 200, հաշվիր օկտավելով կծագրում վերված տվյալներից։ A-ից D ճանապարհի երկարությունը։ A-ից D ճանապարհին ունենք AB, BC և CD հատվածները։ ԱD ճանապարհի երկարությունը հաշվելու համար պետք է կատարենք հետևյալ գործողությունը. AB-ին գումարած BC-ը գումարած CD-ը հավասար է 65 կմ 200 մ-ին գումարած 72 կմ 400 մ գումարած 30 կմ 800 մ։ Պատասխանը կհաշվեք ինքնուրույն։ BE-ից Ե ճանապարհի երկարությունը։ BC-ի ճանապարին ունենք BC, CD եւ DE հատվածները։ Դրա համար ճանապարհի երկարությունը գտնելու համար պետք է կատարենք BC-ին գումարած CD, գումարած DE = 72 կմ 400 մ + 30 կմ 800 մ + 80 կմ 600 մ։ Եվ վերջինը A-ից E ճանապարհի երկարությունը։ Կատարելու ենք AB-ին + BC, + CD, + DE։ Հավասար է 65 կմ 200 մին, + 72 կմ 400 մ, + 30 կմ 800 մ, + 80 կմ 600 մ։ Վարժություն 201։ Լրացրու աղյուսակը անվանումը՝ ուղանկյուն եւ քառակուսի։ Պետք է գտնենք լայնությունը, երկարությունը, պետք է գտնենք մակերեսը եւ պարագիծը։ Ուղանկյան դեպքում, երբ ունենք լայնությունը եւ երկարությունը, 15 սանտիմետր լայնությունը, 25 սանտիմետր երկարությունը։ Մակերեսը գտնելու համար պետք է կատարենք 15 * 25 գործողությունը։ Պատասխանը կգրենք մակերեսի ներքևում։ Չմորանալով նշել սանտիմետր քառակուսի։ Պարագիծը գտնելու համար պետք է կատարենք 15-ին գումարած 15 գումարած 25 գումարած 25, 25 գործողությունը։ Պատասխանը կգրենք պարագիծը բաժնի առաջին վանդակում։ Չմորանալով նշել սանտիմետր։ Քառակուսու դեպքում, քանի որ քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են, այսինքն հանգնայնությունը եւ երկարությունը 25 սանտիմետր է։ Մագերեսը գտնելու համար կկատարենք 25 * 25 գործողությունը։ Պատասխանը կգրենք մագերեսի բաժնի ներքևի տողում, չմոռանալով նշել սանտիմետր քառակուսի։ Իսկ պարագիծը գտնելու համար կկատարենք 25 * 4 գործողությունը, որը հավասարազոր է 25-ին * 25 * 25 * 25 գործողությանը։ Պատասխանը կգրենք պարագիծի բաժնի երկրորդ բանդակում չմորանալով նշել սանտիմետր։ Բարժություն 202։ Պատասխանът հիմնավորիր օրինակներով։ Թիվը քանի անգամ է մեծ իր քեսից։ 2 անգամ։ Եկեք օրինակը վերենք։ Նախ գտնենք թվի քեսը։ Օրինակ վերցնենք 10 թիվը։ 10-ը թվի քեսը գտնելու համար այն պետք է բաժանել 2-ի։ Կստանանք 5։ Նշանակում է 10-ը 5-ից մեծ է 2 անգամ թիվը քանի անգամ է փոքր իր կրկնապատիկից եկեք նախ ընտրենք թիվը օրինակ 4 ապա այն կրկնապատկենք 4 անգամ 4 կստանանք 16 նշանակում է թիվը իր կրկնապատիկից փոքրը հենց այդ թվի չափով թվի եւ իր քեսի գումարը քանի անգամ է մեծ այդ թվի քեսից մենք գիտենք թվի մեջ կա 2 քես Եթե դրան գումարենք եւս 1 կես, նշանակում է կունենանք 3 կես։ Եվ 3 կեսը 1 կեսից 3 անգամ փոքր կլինի։ Օրինակ վերցնենք դարձյալ 10 թիվը։ 10 թվի կեսը կլինի 5։ Եթե 10-ին ավելացնենք եւս 1 կես, այսինքն եւս 1 5 կունենանք 15 տասի քեսը 5 դեր։ Եթե 15-ը բաժանենք 5-ի, կստանանք 3։ Նշանակում է այն 3 անգամ 6 կլինի իր քեսից։ Բաժություն 203։ Հայկը, Կարենն ու Արան միասին ունեն 2450 դրամ։ Հայկն ունի 60 դրամով ավելի, քան Արան։ Կարենն ունի 50 դրամով ավելի, քան Արան։ Որքան դրամ ունի նրանցից յուրաքանչյուրը։ Եթե Հայկն ու Կարենն ունենային այնքան որ կանարան, ունենային, դրան, որքան արան, ապա նրանք միասին կունենային դրա համար կատարել են 2450-ից հանած 60-ը 50 գործողությունը։ Տղաները միասին կունենային 2340 դրամ։ 2340-ը բաժանելով 3-ի, ի՞նչն պարզում ենք, թե որքան դրամ ունի Արան։ 785-ին գումարելով 60 կստանանք, թե որքան դրամ ունի Հայկը։ 780-ին գումարելով 50-ը կստանանք թե որքան դրամ ունի Կարենը։ Այս պիսով, Արանունի 780 դրամ, Հայկը 840 դրամ, Կարենը 830 դրամ։ Վարժություն 204։ 3 արգումի ասին կա 135 կիլոգրամ խնձոր։ Առաջինում կա 15 կիլոգրամ ավելի, քան երրորդում, իսկ երկրորդում 12 կիլոգրամ ավելի, քան երրորդում։ Որքան խնձոր կա յուրաքանչյուր արկղում։ Նախ 12-ին կգումարենք 15, կստանանք 27։ 135-ից կհանենք 27, կստանանք 108։ Ապա 108-ը կբաժանենք 3-ի, կստանանք 36։ Նշանակում է, երրորդ արկղում ունենք 36 կիլոգրամ խնձոր։ Առաջին արկղի խնձորի քանակը գտնելու համար 36-ին կգումարենք 15։ Իսկ երկրորդ արկղի խնձորի քանակը իմանալու համար 36-ին կգումարենք 12։ Բ-ตարբերակը։ 440 ուղևորի համար նախատեսված Boeing 777 ինքնաթիռունի 3 սրահ։ Երկրորդ սրահի նստատեղերը 30-ով ավելի են առաջինից։ Երորդ ծրահի նստատեղերը 8-ով ավելի են առաջինից։ Որքան նստատեղ կա այդ ինքնաթիռի յուրաքանչյուր ծրահում։ Որզելու համար նախ 30-ին կգումարենք 8, կստանանք 38։ Ապա ընդհանուր քանակից 440-ից կհանենք 38։ Կստանանք 402։ 402-ը կբաժանենք 3-ի, կստանանք 134 նշանակում է առաջին ծրահում կա 134 նստատեղ։ Երկրորդ ծրահի նստատեղերի քանակը ճշտելու համար 134-ին կգումարենք 30, իսկ երրորդ ծրահի նստատեղերի քանակը իմանալու համար 134-ին կգումարենք 8։ Վարժություն 205։ Հակոբի մտապահած տիվը 50-ով մեծ է արայի մտապահած թվից։ Ա라이 մտապահած թիվը 30-ով փոքր է հայկի մտապահած թվից։ Պարզի՛ր, թե որ թվերն են մտապահել նրանք, իմանալով, որ թվերի գումարը 650 է։ Նախ կգումարենք 50-ը եւ 30-ը, կստանանք 80, ապա ընդհանուր թվից 650-ից կհանենք 80։ կստանանք 570։ 570-ը կբաժանենք 3-ի։ Կստանանք 190։ Մենք արդեն parzեցինք Հայկի մտապահած տիվը։ Հիմա կparzենք Արամի մտապահած տիվը։ Դրա համար 190-ին կգումարենք 30։ Կստանանք 220։ 220-ին էլ կգումարենք 50 եւ կստանանք Հակոբի մտապահած տիվը։ Վարժություն 206։ Երեխաների անունները պետք է գրել նրանց տարիքների նվազման կարգով։ Աշոտը մեծ է Սուրենից եւ Հայկից։ Մայիսը փոքր է Սուրենից եւ մեծ է Հայկից։ Կարենը մեծ է Աշոտից եւ Մայիսից։ Ա՝ տարբերակում. Աշոտը մեծ է Բապկենից, սակայն փոքր է Երեմից։ Զավենը փոքր է Երեմից եւ Բապկենից։ Բ՝ տարբերակում. Կարենը փոքր է Գագիկից, սակայն մեծ է Պարույրից որը փոքր է պալույրից, սակայն մեծ է հայկից։ Երեմը մեծ է եւ Աշոտից եւ հայկից։ Մայիսը փոքր է Աշոտից, սակայն մեծ է հայկից։ Բապկինը փոքր է Աշոտից, սակայն մեծ է մայիսից։ Վարժություն 207։ Գտիր 18032 թվանշաններով գրվող ամենամեծ եւ ամենափոքր հանգանիշ թվերի տարբերությունը։ Ամենամեծ թիվը բնականաբար կսկսենք մեծ թվով 8-ով։ Եվ թվերը կգրենք նվազման կարգով։ 8 3 2 1 0։ Аպա ամենափոքր թիվը կգրենք, քանի որ ամենափոքր թիվը 0-ով սկսել չենք կարող, հետեւաբար կսկսենք 1-ով։ Հետո կգրենք 0-ն, 2 3 8։ Թվերը մեզpmod կլինեն 83210 -10 եւ 10238։ -10. 83210-ից կհանենք 10238 և կստանանք թվերի տարբերությունը։ Վարժություն 208։ Շարունակելով մեկտoplus-ին կատարենք գործողությունները։ 12-ին կգումարենք 12, կստանանք 24։ 24-ին կգումարենք 12, կստանանք 36։ 36-ին կգումարենք 12, կստանանք 48։ А па 48-ին կգումարենք 4, կստանանք 52։ Մեր ստացած 52-ը կբաժանենք 2-ի։ կստանանք 26։ 26-ը կբաժանենք 2-ի, կստանանք 13։ 13-ը կբաժանենք 2-ի, կստանանք 6.5։ 6.5-ը կբաժանենք 2-ի, կստանանք 3.25։ Եվ 3.25-ը կբաժանենք 2-ի կստանանք 1.625։ Հաջորդ գործողությամբ 1.625-ը պետք է 5 անգամ բազմապատկենք 2-ով։ Բնականաբար կկատարենք հակառակ գործողությունը։ 1.625 * 2 կստանանք 3.25։ 3.25-ը Կբազմապատկենք 2-ով, կստանանք 6.5։ Ապա 6.5-ը կբազմապատկենք 2-ով, կստանանք 13։ 13-ը կբազմապատկենք 2-ով, կստանանք 26, և 26-ը կբազմապատկենք 2-ով, կստանանք 52։ Եվ վերջում 52-ից կհանենք 12, կստանանք 40։ 40-ից կհանենք 12, կստանանք 28։ 28-ից կհանենք 12, կստանանք 16։ 16-ից կհանենք 12, կստանանք 4։ Իսկ եթե 4-ից էլ հանենք 12, կստանանք -8։ Բարժություն 209։ Լրացրու նախադասությունները եւ պատասխանիր հարցերին։ A, B, C, D, E, F, M, N գետերը ուղանկյունանիստի գագաթներն են։ AB, BC, AM BFEN հատվածները ուղանգյունանիստի կողերն են։ ABFE, BCMEM, ABCD եւ YFMN ուղանգյունները ուղանգյունանիստի նիստերն են։ Քանի գագաթ, քանի նիստ եւ քանի կող ունի ուղանգյունանիստը։ Ուղանգյունանիստն ունի 8 գագաթ, 6 նիստ 12 կող